Ինչի շուրջ, տեսեք, օրինակ, բազմաթիվ հարցերի, բազմաթիվ հարցերի։ Ընդդիմությունը միշտ քննադատում է եւ նաեւ այն մարդիկ, ովքեր ես ինքս էլ ունեմ ընդդիմադիր հայացքներ, բայց միևնույն ժամանակ ես դեմ եմ քննադատությանը, եթե չկա առաջարկվող լուծում։ Այդ լուծումը կա ձեր կողմից։ Այո, կա, իհարկե կա։ Բոլոր լուծումները, բոլոր հարցերի վերաբերյալ, որոնք որ մենք առաջարկում ենք, լուծումները հետը ներկայացնում ենք։ Բայց քանի որ ես տեսնում եմ, որ իշխանությունները շատ լուրջ պլագիատի, այսպես ասած, կոնցեպտի մեջ են, այսինքն իրանք տեսնում են լավ միտք, վերցնում սեփականաշնորհում են եւ փորձում են դրա վրա PR անել։ Այսինքն լուծումները դուք չեք բարձրաձայնում։ Ես լուծումները պատրաստ եմ բարձրաձայնեմ քննարկման ժամանակ, երբ որ կհասկանամ, որ ոչ թե պատի հետ եմ խոսում կամ դատարկության հետ եմ խոսում, այլ իմ առջև նստած է լուրջ կառավարիչ, ում հետ որ քննարկում ենք լուծումը, ոչ թե փորձում ենք չակերտավոր ասած իրար եզվություն անենք։ Բայց փաստացի առողջապահության նախարարը այդ մոտեցումից զերծ է մնում։